Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը գոհունակությամբ է արձանագրում, որ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրները հստակ գնահատական են տվել Լեռնային Ղարաբաղում իրադրության վերջին սրմանը, փաստելով, որ այն ադրբեջանական զորքի շարժի հետևանք է։ Ավելի վաղ գերատեսչությունը, արձագանքելով Ադրբեջանի զինված ուժերի առաջխաղացմանը Արցախում, հորդորել էր միջազգային հանրությանը հստակ գնահատական տալ Բաքվի գործողություններին, ինչին հետևել էին հակամարտության կարգավորման գործընթացում ներգրաված բոլոր կողմերի հայտարարությունները։ Ռուսական խաղաղապահ առաքելությունն իր ամենօրյա հայտարարագրում նշել էր, որ մարտի 24-ի լույս 25-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերը, խախտելով Եռակոմ հայտարարության դրույթները, մտել են ռուսական խաղաղապահ առաքելության պատասխանատվության գոտի և դիտակետ տեղակայել։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը միջոցներ է ձեռնարկում իրավիճակի կարգավորման եւ զորքերի ելման դիրքեր վերադառնալու համար։ Ադրբեջանական կողմին ուղարկվել է զորքերի հետ քաշման կոչ։ Այս հայտարարությունը ադրբեջանական կողմի դժգոհության առիթ էր դարձել։ Բաքվում գնահատականը միակողմանի էին համարել եւ հայտարարել, թե դրանք մեջբերում իրականությանը չեն համապատասխանում։ Մինչդեռ ոչ միայն Մոսկվայի, այլ նաեւ Վաշինգտոնի եւ Փարիզի մոտեցումներն են միանշանակ. Ադրբեջանն անպատասխանատու սադրիչ գործողությունների է դիմում։ Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է Ադրբեջանի զորքերի տեղաշարժերով։ Զորաշարժերը եւ էսկալացիայի տանող այլ միջոցառումները անպատասխանատու են եւ անհարկի սադրիչ։ Ֆրանսիան կոչ է անում, որ ուժերը, որոնք առաջ են եկել, վերադառնան իրենց ելման դիրքեր 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի մասին հայտարարության համաձայն։ Ներկայիս աշխարհակաղակական զարգացումների պայմաններում Մինսկի խմբում համանախագահող երկրները տարբեր բևեռներում են, եւ փաստը, որ չնայած այլ հարցերում լուրջ հակասություններին, Մոսկվան, Վաշինգտոնը եւ Փարիզը միակարծիք են Լեռնային Ղարաբաղի խնդրի պարագայում, կարեւոր հանգամանք է, նշում է քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովը։ Երկարատև վստահության դադարից հետո շատ հստակ նշված է եղել այն կողմը, որը հանդես է եկել որպես հասարակ համապատասխան հայտարարություն, և նշված է եղել, որ տվյալ ադրբեջանական կողմը հանդես է գալիս որպես դերակատարողը, որը խախտել է այն պայմանավորվածությունները, որոնք և ֆորմալ և ոչ ֆորմալ տեսականորեն գոյություն են ունեցել։ Սա առաջին դեպքը չէ, երբ Միսկի խմբի համանախագահող երկրները որևէ հարցի շուրջ միանման դիրքորոշում ունեն։ Նույն մոտեցումն է առկա նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության չլուծված մնալու փաստի վերաբերյալ։ Ներկայիս սրումը նաև Ադրբեջանի կողմից հարված է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելությանը, որն ունի կոնկրետ նպատակ, ընդգծում է Մարկարովը։ Գուցե նրանք սպասում են, որ 3.5 տարի հետո խաղաղապահները տեղում կարող են չլինեն, հա, և դրա շարունակությունը այստեղ հասկանալի մալի ըստեղությամբ բերելու է կամ նոր պատերազմին կամ այլ տարբերակներին, բայց բոլոր դեպքերում Ադրբեջանը դրան պատրաստվում է։ Մասնագետը վստահ է, որ դեպքերի նման զարգացման պարագայում Ադրբեջանին պետք է դիմակայի ոչ միայն Հայաստանը, այլ նաև Միսկի խումբը, ինչպես նաև առանձին երկրներ, որոնք ներգրաված են կարգավորման գործընթացում։ Արթուր Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։